Քաղաքապետարանի վիազորությունը հիմնած ներքո ծանոթություն է ստացել այս միջապատական ընթացքի տարբերորի ծանոթություն է ստացել, որ պետք է ավականու որոշման հետ կապված ժողովրդական ղեկավարը ծանոթությունը ուղարկել, որ փոփոխություն պիտի լինի եւ չոր մեկ սկզբում ծրել էին գորիա ժամկետով, հետո ասեցին մեկ ամիս լույս հիտու, հա, գորիա ժամկետով պետք է մեր փոփոխություն դնել եւ ազատել այս տարածքները, բայց հայտնի ես ինչու որոշեցի ձեզ զրանել, դուք ոներ կայ ծավականու անդամներ եք, եթե դաշտեն դուք այն ժամանակ եք ծավականու անդամ եք, դուքի Վարշանի ես, այսինքն սամինջի եք մանավասը դու ծանոթ եք և դու չեք ընդյարկողներից մեկն եք, և արդյունք այս հարցերը հատկապես որ տրատամիջոցների հետ կապված շատ քիչ է լինում, որ ավականու որևէ առարկություն չլիներ, այս այդ հարցերից մեկն է, որևէ առարկություն չի եղել և դու կողմեք քվեարկել։ Հիմա խնդրում եմ այս երևույթի հետ կապված ձեր կարծիքը հայտնեք և գնահատեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Քաղաքապետարանը առհասարակ մեր Երևանի դիմորեստրության, որևէ բան անհատույց տրամադրելով թե վարձակալության, թե նվիրատվության, դիմում է ավականում և ավականին հաստատում է այդ որոշումը և նախորդ ուղղաման ավականում ընթացքում մեզ ներկայացվել է այս բյուզան մեկ-երեք հասցեին մի շարք տարածքների վերաբերյալ անհատույց տրամադրման վերաբերյալ որոշումը, նախագիծը, որոնք վերաբերել են դերակատարությունների և մենք բնականաբար այսպես հոժարական կողմ ենք քվեարկել, որովհետև գտնում ենք, որ կազմակերպությունները, լրատվական կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունները, որոնք տեղակայված են այս շենքում, կարող են քաղաքապետարանից աջակցություն ստանալ և դա լինի տարածքային աջակցություն տվյալ դեպքում, և ավականին հաստատել է որոշման այդ նախագիծը։ Չանադառնալով այդ մանավեճին, թե ինչ սկզբունքներով են տրամադրվել որ կազմակերպություններին, որովհետև ի վերջո դրանք քննարկելի հարցեր են, բանը ասել է նրան, որ քաղաքապետարանը, իդեմս տվյալ դեպքում կարծում եմ և քաղաքապետի, և քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանի, ով նաև հանդիսանում է այդ աշուրդների հանձնաժողովի ղեկավարը, կայացրել են որոշում, որը ըստ էության շրջանցել է ավականում, այսինքն ավականին որոշակի ժամկետով տալիս է թույլտվություն կամ որոշում է տալ անհատույց օգտագործման, իսկ աշխատակազմը այդ որոշումը անտեսում է և խզում է որոշման հիմքով կնքված պայմանագրերը կամ սկսում է խզման գործընթացը։ Սա բնականաբար անընդունելի է առաջին հերթին այն տեսանկյունից, որ քաղաքապետը վերազանցում է իր դիազորությունները և դա նույնն է, որ ավականին կայացնի որոշում իր ամբողջ կազմով մեծամասնության բնականաբար, ցանկացած որոշում, և քաղաքապետը այդ որոշումը ի կատար չածի, որովհետև դա նախադեպ այն է, կա այսպիսի բաները հարվել է, թե այս առաջին է, որ դա նշանակում է, որ իրանք իրավահաջորդություն որպես այդպեսին անհամապես չեն։ Չէ, իրավահաջորդության խնդիր չկա, որովհետև ավականում որոշումները, որոնք կային, շարունակում են լինել, որովհետև մեկը առանց ավականում նոր որոշման չի կարող հին որոշումը չեղարկել, և եթե կայացվել է ավականում որոշում, աշխատակազմը այդ որոշումը ի կատար չածելու հնարավորություն չունի։ Մենք բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել, տարբեր ձևաչափի որոշումներ ենք կայացրել, չգիտեմ, մարդկանց այն տունը, որտեղ իրենք բնակվում են, տալիս ենք իրենց նվիրատվության, դա ընդունված պրակտիկա է, քանի որ ժամանակի չեն հասցրել սեփական աշխատել, և դա նույնն է, որ ավականին որոշումը կայացնի, իսկ աշխատակազմը այդ որոշումը ի կատար չածի։ Բնականաբար սա խնդիր է այս առումով, բայց նաև խնդիր է, որ քաղաքապետարանը դիտարկում է այս տարածքներում արդյունավետությունը ֆինանսական տեսանկյունից, որովհետև երբ ձեզ ուղարկել են ծանոթություններ, նշելով, որ արդյունավետության բարձրացման համար են դա անում, խոսքը կարծում եմ ոչ թե նրա մասին է, որ տալու են մեկ այլ կազմակերպության կամ այլ լրատվամիջոցի չակերտավոր, որը պետք է ավելի արդյունավետ աշխատանք ծավալի, այլ ինչ-որ մի քանի դրամ ավել ստանան այս տարածքից։ Մոտեցումը ևս բնականաբար ընդունելի չէ, որովհետև նախ առաջին հերթին խոսքը չի կարող մնալ շատ մեծ գումարների մասին, և երկրորդ այս շենքային պայմաններն են այնպիսին չեն, որ սրանով քաղաքապետարանը մի այնպիսի մեծ առավելություն է տալիս այն լրատվամիջոցին։ Բոլորը ստացել են ամբարձ վիճակում, և բոլորը ճիշտ է շատ ներդրում են արել, այսինքն
Պետք է իրենք իմանային, որ երկու տարով չէ ինչու՞ թե վերանորոգի են այս տարածքները։ Ապրում են վերածված տարածքները են բոլորինս։ Իմ առաջին խնդումը այն է, որ եթե կար ավականու որոշում, ապա առնվազն քաղաքապետը պետք է սպասել, որպեսզի որոշման ժամկետը վերջացնեն, որովհետև սրանով նա վերազանցում է իր լիազորությունները, իսկ երբ այդ ժամկետը ավարտվի, ես կարծում եմ, որ կրկին պետք է ավականին քննարկել հատկացնել այդ տարածքները, թե ոչ, ոչ քաղաքապետ։ Գիտեք, այստեղ խնդիրը ներառում է դավթիները, չեմ պատճառ համաձայնվել Պարոն Խաշակյանի ասած ավականու որոշմանը, հա, հաշվի չառնելու հետ կապված, բայց նաև վերջերս աջորդի հանձնաժողովի հանձնաժողովում հենց քննարկել ենք այս որի անդամը հենց այս շենքի վարձակալման հետ կապված պայմանագրերը, այսինքն նոր աջորդ պետք է հայտարարվի, պայմանագրերը վերջացել են, գնի հետ կապված հավիտ չեմ համաձայնվի, որովհետև ավականու սահմանած մինիմալ գնովա տարածքը դրվում վարձով եւ կանտարեգություններ, որ որոնք իհարկե ճշտման ենթակա են, բայց նաեւ գրեթե ճշտվել են, որ այս շենքում կան վարձակալած տարածքներ 500 դրամ, որը սահմանած էր քառակուսի մետրին եւ դրված է 2000 դրամով վերավարձակալման, ինչ որ մարդկանց կողմից։ Եվ սա էր պատճառը, ես կարծում եմ, որ այս ամբողջ աղմուկը բարձրացավ եւ ցենց կոպիտ ասած ռասկլադին ճիշտ չէին տիրապետում, հա, այս ծանոթությունները եկելա ինձ թվում ա, ես չեմ ուզում արդարացնել, բայց սխալ ձևակերպումով ուղղակի, որովհետեւ հենց մի քանի օր առաջ աճուրդի անձնաժողովում մենք քննարկում ենք գները այս տարածքի դրվող վարձակալման քառակուսի մետրի սահմանած գները, եւ այս տարածքի համար շատ փոքր գներով է տրվում տարածքները 500 դրամ քառակուսի մետրին, այնտեղ կային մեծ քառակուսի մետրով տարածքներ, որոնք ավելի ցածր գնով պետք է տալ, փոքր քառակուսի մետրով գները ավելի բարձր գնով, այդ քննարկեցին կոնկրետը, եթե չեմ սխալվում, անձնաժողովի ամբողջովին կողմ եղավ քննարկված, դեռ որոշված չէ գների հետ կապված, որ պետք է գները վարձակալման բարձրացվեն, եւ կարծում եմ այս ամենը այդքան սուր արձագանք պետք չէր ունենալ, եթե ճիշտ ձևակերպում լիներ, հա, ծանոթություն չլիներ, այլ փորձեին պայմանագրեր, պայմանագրերը իրենք ասում են, որ այդ ծանոթությունները տիպային են եղել, այսինքն բոլորին ուղարկել են այդ տեքստը, կոպիտ ասածուն, սակայն ասենք մարդիկ եղել են, չգիտեմ, շուտ Չեռնոբիլի հետ կապված կազմակերպություն, ռեստորան եւ այլն, այսինքն նրանց այսպես ազատարակ ազատելու նպատակով եւ բոլորին դրանից հետո իրենք ասում են, դե հիմա մենք պետք է չափանիշներ սահմանեք, ասենք ինչ չի չափանիշ։ Տեսեք, այս տարածքներ, որոնք շահույթ են հետապնդում, չէ՞, պետք է ամեն ինչը նայել։ Ես կարծում եմ, որ նախորդ իշխանությունների դրված տարածքները ուղղակի ուզում են վերանայել ապետ, որովհետև շենքում կան դրված, նույնիսկ եթե չեմ սխալվում, անհատությունների մեջ մինչև մեզ դրված տարածքներ կան, որոնք շահույթ հետապնդող կազմակերպություններ են։ Նույն հաջողությամբ ես չեմ ուզում լրատվամիջոցների շուրջ միայն դուրս աղմուկը բարձրացնել, բայց այստեղ միայն լրատվամիջոցներին չեն խնդիրը կա, օրինակ լրատվամիջոցներ կան, որոնք շահույթ են հետապնդում, դա էլ պետք է նայել, կոպիտ ասած դուր ենք վաճառում ռեկլամի տեսքով, չէ՞, ռեկլամով գումար աշխատում լրատվամիջոցը, բայց կոշիկ վաճառողն էլ է գումար աշխատում, ինչի կոշիկ վաճառողին չտան, լրատվամիջոցին տան։ Ընդամենը հնդի կառավարման այնտիր է, որովհետև երեք լսեցիք, չէ՞, թատրոնների օակների հետ կապված պատմության մեջ պարզվեց, որ դա սևագիր թուղթ է, կոնկրետ սոցիալիզմի թատրոնի վերաբերյալ սևագիր թուղթ է, դա նախագիծի վայրը, եւ այսպիսի բաներ վերջերս շատ է լինում, հրապարակ է ներդրվում ինչ-որ նախագիծ կամ որպես, ոչ որպես նախագիծ, որպես այդպես պիտի լինի, բայց հետո պարզվում, որ դա ընդհանուր նախագիծ է, դա սևագիր է, այնպես որ իսկապես կառավարման ուղղությունների, ուղղությամբ կարող է մենք էլ որոշել, որ վերջ։ Այո, հիմա տեսեք, այս շենքում է նաև Յուրի Բաշյանի անվան մանկական ֆիլհարմոնիան տեղակայված, որը 16 թվականի ավականու որոշմամբ է տրվել, իդեպ դա 1994 թվականից գործում է, էլի է շենքում, մի երկու խրճուկ սենյակում էր, հետո 13 թվականին քա
պետի օրոք, ես միշտ շնորհակալ եմ դրա համար, տրվեց այս գեղեցիկ լավ տարածքը, վերանորոգվեց եւ այսօր այնտեղ, գիտեք, մանկական ֆիլհարմոնիա է կոչվում, որովհետեւ երաժշտական դպրոցների երեխաները այս արվեստի դպրոցում նվագախմբային արվեստին են հմտանում, տարբեր գործիքներ նվագող երեխաներ, այստեղ նվագում են ժողովրդիկներ, դասական երաժշտություն, երաժշտության նվագախումբ, կամերային, ջազ, այդ երեխաները գալիս են այստեղ եւ այդ հմտություններ են ստանում։ Հիմա առնվազն 4 նվագախումբ է գործում այստեղ եւ երեխաների թիվը, չգիտեմ, չեմ կարող իսկական թիվ ասել, բավական շատ է։ Ու այս կազմակերպությունը նույնպես ստացել է ծանոթություն այն մասին, որ ինչպես բոլորը ազատել տարածքը։ Այո, այո, ծանոթությունն էլ այստեղ է։ Բայց ձեռքիս տակ է գույքի անհատույց օգտագործման պայմանագիրը, անժամկետ, ամեն ինչով ամրագրված ու ավականու որոշումը 13 թվականի դեկտեմբերի 27-ին ավականու որոշումը այս տարածքը տրվել է մանկական ֆիլհարմոնիկին։ Ֆիլհարմոնիայի այս պայմանագրի մեջ կա կետ անհաղթահարելի ուժի ազդեցություն, կա պայմանագրի վարաժանքետ լուծման հիմքերը, կարդում ես հիմքերը, ոչ մի այս հիմքերին հավատացնում պայմանը շուտ չի գործում, բայց չգիտես ինչու զանց առնելով ավականու որոշումը, պայմանագիրը սեփականության վկայականը, որ տրվել է մանկական ֆիլհարմոնիկին, այդքան հետնեկտեղ ստացվում է այսպիսի մի ծանոթություն պարոն Անդրեաս կողմից, հիմք ընդունելով քաղաքացիական օրենսգրքից ինչ հոդվածով նախատեսված դրույթներ, զորված եմ ձեզ տեղեկացնելու, որ Երևան համայնքը հրաժարվում է Յուրի Բաշյանյան մանկական ֆիլհարմոնիայի հետ կնքած ոչ բնակելի տարածքի անհատույց օգտագործման պայմանագրից։ Ըստեղ մի հատ բան փաստենք էլի, հիմա տարածում են ինքը ներկայացիչները, ասում են միակողմանի եք ներկայացնում, խոսքը վտարելու մասին չի, դե հիմա վտարելու բառը մի քիչ բան բառը, բայց տարածքից հանում են, ասում են ի՞նչ դնես։ Հրաժարվում է ներողություն Երևանի ավականի ինստիտուցիոնալ կառույցը, որը վերահսկողություն է իրականացնում քաղաքապետի գործունեությանը։ Եվ տրամադրում է անհատույց արձակուրդ տարածքը տրամադրում ու անշարժ գույքի կառավարման վարչության պետ պարոն Ամյանը ասում է Երևան համայնքը հրաժարվում է։ Ինչի՞ հրաժարվում, ո՞նց կարող եք հրաժարվել, բարեր չեն գտնում ասելու, թե ինչ անհետ ձևակերպում է սա։ Անօրինական ձևակերպում է, ես չգիտեմ ձեր ծանոթության մեջ էլ այդպես է գրված, հրաժարվում է Երևան համայնքը հրաժարվում է Յուրի Բաշյանյան մանկական ֆիլհարմոնիայի հովակի հետ կնքված ոչ բնակելի տարածքի անհատույց օգտագործման պայմանագրից, ինչի պարագայում առաջարկում է ծառայություն ստանալու մեկ ամիս անց 5 օրյա ժամկետում ազատել տարածքը եւ այն հանձնել գույքի սեփականատեր Երևան համայնքին։ Ներողություն, գույքի սեփականատերը Բաշյան մանկական ֆիլհարմոնիան է։ Սա պայմանագիրը, սա է արշակ գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման վկայականը։ Հիմա հարց, ինչ են ուզում։ Ինչ է դուք ուզում եք ձեր տարածքից դուրս բերել։ Ներողություն, ես սրա հետ կապչում եմ, իդեպ ոչ անվանման եմ կապ ունեմ, ոչ… Նկատի ունեմ… Բայց ինձ, այո, ես ասում եմ, մենք ուզում ենք վերագույքագրել մեր այսպես ասած… Ճիշտ ասած, վերագույքագրելը լավ բան է,
երբ որ ինչ որ մի նոր բան է ստեղծում, սկսում ես տեսես ինչ կա, չէ, հետո ինչ պիտի անեմ, բայց վերագրքային դրել սա այս ծանոթությունը, բոլորովին վերագրքային դրել չի, սա նշանակում է չեղած տեղից օդից ինչ որ մի բան բռնել, կարող ես ստացի, չի ստացել, չի ստացել, չի կարող ստացել, որովհետև բոլոր օրինական ճանապարհներով այս ոչ միայն Բաշյանյան մանկական ֆիլհարմոնիան, այլև բոլորը, ովքեր ունեն ավագային որոշման անհատուկ կամ միջոցառումների օգտագործման իրավունք, որևէ մեկը չի կարող բանալ։ Վերջապես ճիշտ է, մեր դատարանները դերժան երազելու տեղ ունեն, բայց դատարան կա չէ։ Իգին բաշյան, բայց կարելի է նաև վերանայել, չէ, որոշումները մի հատ նայել արժեր, օրինակ Բաշյանի անվան երաժշտական, հա, դրոցին տալ, հա, ֆիլհարմոնիային, տալ, թե չտալ, ես չեմ, չէ, օրինակը ձեր վրա եմ բերում, որ չնեղացնեմ մնացածին, տալ, միգուցե պետք չէր տալ, միգուցե տարածքներ կան, որոնք ժամանակին տրվել են Քավոր Սանիկ բարեկամների, զուտ դրա համար պետք վերանայել ընդհանուր տարածքների։ Հիմա ես կարծում եմ 1994 թվականի Երևան քաղաքում, Երևանի մանկական ֆիլհարմոնիա կազմակերպություն ստեղծելու մասին քաղաքապետ Վահագ Խաչատրյանի որոշում։ Ես ինձ չեմ ասացել, չէ, բայց այս մեկին պետք էր անհատույցը, մյուսին միգուցե պետք չէր տալ անհատույցը։ Այսինքն այս կարող է, բայց ես նաեւ ասում պետք է ընդամենը ամբողջը նայել, նայել Ամյանը ու գիտեր, այ խնդիրը հենց նրանում է, ես չեմ ասում գիտեր, չի ներկայացվում առհասարակ քաղաքապետին, մենք ես չեմ հասկանում ինչ նա խնդիրը, չեն իրապետում գործին, որպես բովանդակությամբ է դեր, բայց դիկի Խաչատրյան մի տարի հետո ժամկետ ավարտվում էր, ավական հասկացա համենայն դեպս իմ քայլի դերքորոշումը այն ալիքը, որ իրենք փորձել են չափորոշիչ դեր մշակել եւ հասկանան, թե որ խմբագրությունները եւ ընդհանրապես մի մամուլի հետ միանկապես, տեսեք միայն մամուլին է չի խոսում։ Համ չէ, բայց մամուլի մասով այս հետաքրքրում հարցը։ Հիմա չափորոշիչներ մշակել։ Ինչ է հարցը։ Շենքի չափորոշիչներ մշակել։ Չէ, չափորոշիչներ թե որ կատեգորիաների կարող են տվել մարդահատույց, ամարդահատույց եւ այլը։ Ես ենթադրում եմ, որ մամուլի հետ կապված նա բերկային ինչ որ խմբակ անակ, դիտողների անակ եւ այլն։ Ոնց է պատկերացում եք դուցումը, մեկ էլ ասացին, որ Հայկ Մարությանը երեք շատ դժգոհ է եղել, որ ինչ-որ լավամիջոցներ սկսել են դրել, դե մեզ է տվեք, մեզ է տվեք, մեզ է տվեք։ Ինչի՞ չէ։ Իսկ ինչի՞ չէ։ Դե դեմագոգիա է։ Իսկ ինչի՞ չէ։ Իսկ ինչի՞ նույն շենքում կարա, եթե չեմ սխալվում, կարդացի հետքը, հա, հարցակալի տարած, մյուսը չէ։ Մեկն է բացակալական, մեկ էլ եք էստեղ վարձակալական եղել, միջև վերջին ես տարները տվել են, այստեղ մի ախորայի բան, ասել են վերանորոգել, երկու տարում անժամկետ մնացել, դուք չեք տիրապետում։ Այսինքն այդ համար ես համաձայն եմ, ախր ամեն ճամենի խճճված է, որտեղ բոլորը նույն գծի մեջ են մնացել։ Գրություն է ուղարկում եք։ Ես կարծում եմ։ Հեշտացել եք, ես սերոքս եք անում, բոլորին ուղարկում եք։ Ես կարծում եմ։ Այդ հետ է, բոլորին է գրացել։ Դու քաղաքական աստար եք տալիս, բայց դիֆրոնսը երաշխիքը չի մենակ, եկեք ասենք, որ սա միայն Տիկին Բաշյանն էստեղ է վերել ծանոթությունը միայն ներատվամիջոցների ինչի, ես ամբողջ խնդիրը զարգանում եմ ես։ Որ քաղաքապետը կամ տեղակալը իր որոշում կայացնելիս տեղյակ է եղել, թե ում են դա արադառնալու, այսինքն կամ պետք է տեղյակ լինի, կամ պետք է որ պրոֆեսիոնալ լինի, որ չտիրապետի, թե իր կայացրած որոշումը ում վրա է ազդեցնում, ում է։ Երկրորդ, ես չեմ կարծում, որ ստեղ հնարավոր է չափորոշիչներ սահմանել, հատկապես լրատվամիջոցների դեպքում, որովհետև համարում եմ դա որոշակի ստեղծագործական աշխատանք, եւ եթե քաղաքապետը ունենա լայն հնարավորություն, պետք է հնարավորինս բոլորին դա տրամադրի։ Սա երկրորդ, երբ ասում են օրինակ
ինչի այլ լատվամիջոց չի ցանկանա նախադրականը իր նկատմամբ, ես ասեմ հետեւյալը, չեմ ասում կոնկրետ լատվամիջոցների անուններ տալ, բայց այն խոշորները, ովքեր զբաղեցնում են մեծ տարածքներ բիզնես կենտրոններում, ունեն միջոցներ անում են դա, նրանք որոնք չունեն միջոցներ, աջակցությունը ստանում են քաղաքապետարանից, սա վատը ո՞րն է, կամ ինչի է պետք ամեն ինչ փողով չափել, այլ նա ասեք ամսական 30-40 հազար, 50 հազար էս տարածքից ստացան, բայց ո՞րն է իմաստը փողով չափելու անձը, և մյուսը ես կարծում եմ, որ երբ որ ասում են, օրինակ հետքնել է այստեղ, բայց վճարում է, ուրեմն հետքը պետք է դիմի, մենք էլ պարզենք ինչի այսքան ժառանգ հետքին անհատույց չի տրամադրել, մենք ամեն ինչ անենք, տարածք գտնենք, որ եթե ինքը դրա անհրաժեշտությունը ունի, տրամադրեն, որովհետև այսքան ժամանակ չհնչեց մի անուն, որը անծանոթ լրատվամիջոց էր և որը չուներ ինչ-որ մեծ լսարան։ Ժողովուրդ, մի բան եմ ասել, էլի։ Այս պահին սահմանադրության հանրային խորհուրդը, որը վարչապետի խորհրդական մարմին է համարում, սահմանադրության ծամանը տարածք չունի, մենք դերում ենք և դա խնդիր է մեզ համար։ Չէ, դա եղել է միջերնակ, հիմա անել է դելիս պլազար չէ։ Ոչ, հիմա չէլ չկա, վերցրել է, էտ էլ է վերցրել, հիմա խնդիր չի, խնդիր է, բա ով է դելուծ էի խնդիր։ Այդ հանրային խորհուրդը։ Տիկին Փաշյան, հենց իմ ասածը դրանում է, տեսեք, կա կազմակերպություն, վերջերս մեզ դիմելը, մանկապարտեզի տարածքը պետք է ազատի, որը հաշվանդակություն ունեցող ամբողջ մասն է, որովհետև այդ մանկապարտեզի տարածքը ՄԱԿ-ը վերանորոգում է և ՄԱԿ-ի պայմաններից մեկն է, որ չպետք է լինի այլ կազմակերպություն ներսում, բացի մանկապարտեզից։ Հիմա Երևանը չի գտնում համապատասխան տարածք, որտեղ այդ կազմակերպությանն է։ Չկա տարածք, փնտրում են, իրոք փնտրում են, չկա տարածք, որտեղ։ Հիմա մենք տեսակ այնտեղ լրատվամիջոցներ կա, դու որն ակցիա։ Լրատվամիջոցներ չի քննարկվել, շենքն է քննարկվել, անհատական չի քննարկվել մնացած, ասիցենք հաստրի վերջացող պայմանագրերը։ Բայց դու ասում ես ցանկացած հարցի, ասես գվանում, մենք ինչ են ասում, դիտի կո մոտենակ։ Ինչ արեք, բյուզանդին մենք շենքի շարվելություն, չարեցի երկու հարցեր, շենքը չունի, չի չեք նայել, թե որը ինչով է պալոնարած, ինչ է հետաքրքրում, դուք լրիվ համապատասխան եք իմ ասածը, ես ունի ուրիշ բան ասել, ես ասում եմ արդարին, ես չեմ արել, դա աջուրդի հանձնաժողովը քննարկի, ընդամենը վարձակալման տալիս, ինչ գործընկերը ուրիշ ձեր եմ օտելու, արդյոք ես կարող եմ ուրիշ ձեր մոտենալ, էթիք չմոռանաք, որ մեր հետ տարբեր լուծումը ոչ են քաղաքապետարանի կառավարությանը խելամիտ քայլերով իրենց գույքին գույքագրել, իրենց գույքը իրլանդական խելամիտ, այսինքն ունենան տարբերակված մոտեցում, մի հատ նայել են ցուցակում, ով կա, ինչ կա, որն ինչ է անում, և ինչպես է դրված այդ թույլտվությունը, ավական որոշում եթե կա, ընդհանրապես իրավունքը մոտ կա։ Քանի դեռ միայն որոշում չի եղել, քանի դեռ պայմանագրով սահմանված երկկողմանի պայմանավորվածություններ չի խախտել։ Մորանում են, որ Հայաստանում ընդունված օրենքներ կան, այդ օրենքները գործում են, ես չգիտեմ իրենք ծանոթ են այդ օրենքների թե, չէ, բայց հանկարծ ամենաբարձր մակարդակով այնպիսի միտք եմ լսում, որ ասում եմ, աստված եմ, օրենքի մեջ ուրիշ բան է գրված, ես այդ օրենքը դեռ գործում է, և պիտի գործի, որտեղ այդ քաղաքականությունը պետությունը որտեղ գրել է վաղուց, և դա ողջունվել է
յուրօրինակ կողմից։ Ես հաստատակ չեմ քրտության մասին։ Հա, բայց չի հնարավոր է համփոփեքը։ Դե ես տեսնում եմ ավելի շատ դիլետանտության միտում, որովհետև եթե կան մի քիչ քննարկեին դրա հետևանքը թեկուզ եւ այն պատճառը, որ լատվամիջոցին է առաջանում իրենց մտածումը, հույս ունեմ, որ եթե պատկերացնեին դա, այլ կերպ կմոտենան։ Բայց նաեւ ուզում եմ պատասխանել այն փաստարկին հդրականության վերաբերյալ, որ մեկին տրված է անհատույց, մեկին ոչ, դա մոտավորապես հետևյալն է։ Ընդհանրեն քաղաքը ունի կացարաններ, որոնք տրամադրում են ինչ-որ մարդկանց, ովքեր չում են տուն, կամ տրամադրում են ինչ-որ մարդկանց ինչ-որ գույս կարիքից ելնելով, և բնականին, որ դա բոլորին չի կարող հերիքել։ Հիմա ինչ հատ է բոլորին չի կարող հերիքել, քաղաքապետարանը ոչ թե մտածում է հերիքացնելու մասին, այլ մտածում է ուն տվել է դայլը խնդրի, հա։ Ասենք ունենք մի հատ կացարան, որտեղ ապրում են, չգիտեմ, անտուն մարդիկ, բայց կան նաև անտուններ, որոնք կացարանից դուրս են ապրում։ Եկեք բարձավճար սահմանենք, թող գան փող կտան գոնե, այդ դեպքում բոլոր անտունները կլինեն հավասար։ Քննենք իհարկե, որ համեմատությունը, այսինքն զուտ վարչարության տեսանկյունից էլ վերաբերում։ Դե եթե ուսումնասիրի ցարպես մի քիչ տարածքներ են ստացել։ Դա իմ ասում է, թափթփված բան գտնող գործերան։ Ուսումնասիրի ինչ տարածքը ախորը եղել։ Դու դեպքը հրապարակի։ Այսպես էլ տարածքները ստացել ներդրում են արել։ Դրա համար է ստացել 2 տարով։ Ոչ թե ես դու որոշել եք, որ օթի մեջ, քանի որ իրա չգիտեմ գինը ինչա, մի հատ դա շրջեք ու տեսեք ինչա։ Դա արդեն դուք լրիվ ուրիշ ենթատեքստի տարած, ու ասաց լրիվ ուրիշ բան է, անձնաժողովում ես ասացի, որ մենք քննարկել ենք վարձակալման ուտելու, ոչ թե անհատույցների, տարածքների ուրիշ վարձակալության ներվերաբերվում և ոչ լրատվամիջոցների ու անհատույց տրվածներին, սենց պետք չի խեղաթյուրել իմ ասածը, իսկ ինչ վերաբերվում է միտումին, ես միտում չեմ տեսնում, ես ամեն ինչում ես տեսնում եմ գործին չտիրապետելու ու ասում եմ, նորից եմ ասում, ռասկլատը սխալ մատուցելու, նոր եկած իշխանությանը, որը երբեք չի եղել էս ամեն ինչի մեջ, սխալ մատուցելու ու սխալ տեղեկացնելու արդյունքում ոչ պատասխանատու, իհարկե պահանջել են, սխալ ընդամենը ձևակերպում տեքստի։ Չէ, առնվազն մինչև են պահը, երբ որ մի բան էլ ասեմ, որ դուք էլ նկատում ունենաք։ Երբ ժամկետը ավականելով ավարտվի, այդ որոշումը կարող է քաղաքապետը բերել կամ չբերել։ Մենք կարծում ենք, որ անկախ նույնիսկ նրանից կոնկրետ կազմակերպությանը, մեր կարծիքը ինչպիսի կլինի, որովհետև մենք տարածք ենք եղել այստեղ, որ դեմ ենք քննարկել ռուսական։ Մենք ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ բոլորը անկախ նրանից, որ հնարավոր է եւ չբերել, բոլորը բերվեն ավականունից, եւ եթե չի տրամադրվել, կրկին ավականունը չտրամադրվի, որովհետեւ ժամանակին տրամադրվել է ավականունը։ Դա կլինի կամային։ Այո, հակառակը ստացել քաղաքապետը բերեց կամ չբերեց, եւ ինչ հարցեր են լուծում։ Ինչու՞ Բայց եթե մեկի պարզապես որ կընդունվի, ասենք, եթե պիտի այս մարդկանց չտան այս տարածքը, ավականին 80% իրանք են բախչի, որ կապ չունի, պետք է դրվի քվեարկության և տեսնենք ով ակողում, որ այս լրատվամիջոցին, այս կազմակերպության մյուսին տրվի և ով ատեմ, դա պետք հաստատ լինի, որտեղ եթե նախկին ավականին ավորոշում։ Ես ասում եմ, ամեն ինչ լրատվամիջոցի շուրջ ենք տանում, ախր այս շենքի համար, այս նույն ծանություններն եկել են մնացած կազմակերպություններին։ Եթե մյուսը Չէ։ Հա, մի խոսքով մենք ձերքած հիշեցի, դեմ քվեարկեցինք, անցավ, չէ, իրենք քվեարկեց արապետական, կողմ քվեարկեց, այսինքն շենքում կան լիքը տարածքներ, որ չպտի տրվեր անհատույց, ինձ թվում է պետք այդ ամեն ինչը վերանայելու ընթացքն է ստացած ամենը, և ուղղակի սխալ ձեռքերով, հավանաբար սխալ ձեռքերով։